Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Զուրը միշտերա տտակը Կանվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշ դվրինձ է Կնում է պահարանը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կտրվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշնապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Այնտեղ մակրի, կարգին մակրի, մակրացը մի հատ էլ վրից մենք պետք է մակրենք, որ մակրվի։ Ժորավ, ինչ ես լափարոշ բերանդ բացել։ Երբ ես փող տնօրեն էի, դու կհամարձակվեիր այս տոնով ինձ հետ խոսել։ Քո ասացի մեջ մի անգամից պատասխանն էլ կար, երբ որ դու փող տնօրեն էիր, իսկ հիմա ամեն ինչ փոխվեց։ Բայց ես իրադարձությունների սենց արագ զարգացումների սովոր չեմ, ես սերիալի վրա նստած մարդ եմ, իսկ սերիալում ամեն ինչ երկարացնում են, ճլում են, ծամում են, դնում են բերանան ու քո փոխարեն կուլ են տալիս։ Իսկ ստեղ մեկը մի օր տնօրեն է, մի օր ռուսերենի դասատու, մի օր փող տնօրեն է, դառնում է հավաքարար, ու մի աշխարհամով մեկն է դառնում է փող տնօրեն։ Չէ, այս երկրում հաստատ պետք է դերասան լես, որ պաշտոն ստանաս։ Ասում եմ մի օր գնաս քաստինգի կենտրոն, դերասան որպես գրանցվես, կարող է պաշտոնդ հետ բերես, հա։ Ինչ ես այդ եղած 7 հատամներդ բացել։ Պաշտոնդ չեն իջեցրել, դրա համար ես այսպես վստահ խոսում, հա։ Դու իմ ինչ է իջացնեն, իմ պաշտոնը որ մտածել է, մի անգամից իջացրած են մտածել։ Դպրոցի պահագից, ներքև էլ ինչ կա, ինչ պետք է մտածել, դպրոցի դուր, թե պլենդուս։ Հա, այն պլենդուսի արանքները կարգին մաքրի, Կարա ջան։ Ժորա ջան, այս իմ աշխատանքը հավաքարարի, ժամանակավոր է, շուտով ես ինձ կվերականգնեմ փող տնօրենի պաշտոնում, ինչու ոչ, նաև տնօրենի։ Հա, մի բան էլ ասեմ իմանաս, այս աշխատանքը շատ էլ ձեռնտու է։ Առաջ որ ես փող տնօրեն էի, Ֆաբեր-Ֆլեմի ապրանքները չէի կարողանում տենց բացահայտ ու շատ վաճառել։ Հիմա, որպես հավաքարար, այսպես բացահայտ վաճառում եմ ու մեծ քանակությամբ։ Ուրեմն ես որպես փող տնօրեն շատ պատահական ձևով ես մի 15 րոպեա լսում էի ձեր խոսակցությունը, նախ ասեմ, որ փող տնօրեն դառնալու գաղափարը մտքիցդ հանի, եւ երկրորդը ոչ մի տեսակի առևտուր մեր դպրոցում չի կարա լինի։ Բայց ինչու՞։ Այ բոլոր տեսակի հարցերի համար խնդրում եմ հերթագրվեք, ես իմ փող տնօրենի սենյակում ձեզ կընդունեմ ու դուք ձեր բոլոր հարցերը կտաք, եթե ժամանակ ունենամ։ Ասիր Կավանդիչյան, շատ լավ ասեցիր, թե չէ հավաքարարը ով է, որ հավաքարարությունը թողի ու բիզնեսով զբաղվի, գնա գործը տարա։ Հա, չէ, Ժորաձա։ Մեկ էլ ես լսեցի, որ դու քո այդ մեծ գլուխը վեկալած լավ գովում էիր, որ քո պաշտոնը չենք իջացրել։ Սխալ եմ արել, էլ ուր իջացնեն։ Դրա համար մենք ոչ թե կիջացնենք քո պաշտոնը, այլ կիջացնենք քո տելևիզորը պատվալ։ Դու էլ արդեն հանգիստ կարա զբաղվես քո պահակությամբ, Ժորաձա։ Դե, ես որպես փող տնօրեն գնամ, իմ փող տնօրենի սենյակում նստեմ, հանգիստ փող տնօրենություն անեմ։ Ասես բան չեղավ, եսի ոնց որ դանակով մեջքից հետևից խփեն տելևիզորից։ Բարև Անամիկ, բարև Մաքս, ինչու ուշացար։
Դե մինչև ոսկիներով պայուսակը գազօջախի մեջից թաքուն հանեցի, որ տատին չտենա, ուշացա։ Լավ, հանեցիր, հետո ինչ արեցիր, ուր թողեցիր։ Հետս բերեցի դպրոց, չես տենում, կույր ես։ Դեռ հարց է, թե մեզանից ով է կույր։ Պետք էր, որ գազելում խառնեի ուրիշի պայուսակը վերցնեի։ Մաքս, հասկանում ես, հիմա վարորդը կմտածի, որ բոլոր ուղևորների փոխարեն ստացել ես։ Աշխարհի բոլոր ուղևորների։ Ճիշտ ես ասում, պետք է արագ վազել դեպի գազել։ Մի ասա, ինչ դեռ պետք է վաղուց անեիր։ Վազիր։ Են վազեմ։ Բարև ձեզ, սիրելի պարոն Թովմասյան։ Սիրակ, այդ պաշտոնական բաները թող, հատուկ մի լարվի, որովհետև ես չեմ փոխվել։ Ես նույն համեստ մարդն եմ։ Ինձ կարող ես դիմել պարզապես հարգարժան փոխտնօրեն։ Հարգարժան փոխտնօրեն։ Տեսակ եկավ ձմեռը, Սիրակ, ինչի է քեզ թվում, որ այդ եղանակները մենակ քո մոտ են գալիս։ Սաղս էլ տենում ենք։ թռչունները երևի չվել են տաք երկրներ։ Բա քո թռչունը ուր է, չվելա բրիցդ։ Իմ թռչունը չվել է տաք թեյի հետևից։ Ճիշտ կանես դու էլ գնաս թռչունիդ հետևից, որովհետև թռչունն այս կատեգորիա է, որ երբ որ ինքը թևերով թռնում է, ստիպված ոտերով պիտի թեյը բռնի, բայց այս թեյ արժի խմել, ես իմ ես չի խմի։ Ճիշտ եք, գնամ Փասյանիս մոտ։ Ինչ դարել եմ փոխտնօրեն Լուսինե ջան, այսինքն հիմար հարցերի մեջ եմ ամբողջ օրը։ Ռոբերտ, ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել քեզ։ Եթե չանեիր այդ հեղափոխությունը, ես չէի վերադառնում դպրոց։ Հիմա որ ասեմ քո համար եմ արել, պետք է ասես դե լավ դե Ռոբ, բայց ոնց չասեմ, եթե քո համար եմ արել։ Դե լավ, դե Ռոբ։ Ասում էի չէ։ Լուս ջան, ուզում եմ մեր հարաբերությունների հետ կապված մենք շատ լուրջ խոսանք։ Ճիշտն ասած, հիմա իմ միտքը լրիվ ուրիշ բանի վրա է կենտրոնացած։ Անին դասի չի գալիս, հաց չի ուտում։ Ամբողջ օրը Դավիթի մասին է մտածում։ Ու նկատել եմ, որ Դավիթն էլ Անեին է սիրում։ Ուղղակի ինչ-որ բան անընդհատ իրանց մոտ չի ստացվում։ Ինձ թվում է ինչ-որ մեկն է իրանց խանգարում։ Դու այդ թեմայով մի անհանգստացի Լուսինե ջան, ես այդ սաղ ու լա Դավիթը եթե Անին ձեռքից բաց թողի, ես այդ սաղ հարցերը կլուծեմ, բայց ոնց որ մենք էլ ենք մանրից դառնում Դավոանի։ Այսինքն մեր հարաբերություններում էլ էլի անընդհատ ինչ-որ մի բան չի ստացվում, ինչ-որ տարօրինակ իրավիճակներում ենք հայտնվում, բան չենք կարող խոսանք նորմալ։ Իսկ ով է դրանում մեղավոր։ Ինձ թվում է ես, որովհետև անընդհատ ես չեմ ասել այն, ինչը որ պետք է ասեի, այն ինչը որ զգացել եմ։ Դրա համար ես չեմ ուզում ձգձգեմ ու հենց հիմա քեզ կասեմ մի բան, որ քո համաձայն ելնելու դեպքում մեր հարաբերությունները կտեղափոխի լրիվ ուրիշ հարթություն։ Լսում եմ քեզ, Ռոբերտ։ Լսում եմ քեզ Սիլվա Անդրանիկովնա։ Հիմա շատ կարևոր բան եմ խոսում, հետո կգամ էլի։ Ախր, բայց լավ գալիս եմ։ Սիլվա Անդրանիկովնն էր, ասում էր Սրոշնով մոյ կաբինետ։ Ես գնամ, բայց այս ժամից հետո դու էլ արի իմ կաբինետ մի հատ հանգիստ խոսանք, հա Լուս ջան։ Վերցրեցիր։ Հա, լավ էր, որ ոչ մեկ չէր նկատել։ Որը մի գեսեր չեմ դիմանում, այս ոսկիներով պայուսակը իմ համար արդեն գլխացավանք է դարել։ Ասում եմ կարող է տանեմ գցեմ գետը։
Եթե ոսկիները, չէ, եթե քեզ, հա։ Արա մի կրակներ անելու ժամանակը չի։ Ոնց անենք, որ ազատվենք այս ոսկիներից։ Մաքս, միթե այս աշխարհում կա մեկը, ում պետք է $1 միլիոն ոսկիներ։ Պետք էր, որ ցածր տոնով վրես ճչայր։ Արամիկ, ասում եմ ընկեր Թոմասյանին, որ մոտիկացա, ինձ չլսեց, ժամանակ չուներ։ Արժի մի անգամ էլ փորձել։ Սիլվա, նոր ընտիր Անդրանիկովնա, բարև ձեզ։ Բարի ուտრო, Ռոբերտ։ Ինչպես եք։ Փոխտնօրենային։ Ինչ խարաշո։ Ահա, այս թղթերը ձեզ։ Ես տանեմ որդ է գցեմ։ Դակակույ գցեն։ Այստեղ վերջին ամսվա ուսուցիչների անցկացրած դասաժամերն են, բաց թողած դասաժամերն են, այստեղ նաև բացակայած աշակերտների բաց թողած դասերի քանակն են, դպրոցում վնասված կահույքի քանակն են, կավիչների, սրբիչների, մաքրող միջոցների մուտք և վխդի հաշվետվությունն է։ Վերցնում եք այս թղթերը, գնում եք ձեր կաբինետը և հաշվում եք, թե ուսուցիչներից ով ինչքան դաս է անցկացրել։ Հա, և հաշվում եք աշակերտների բացակայությունների ժամանակները և որոշում, թե նրանցից ովքեր են վերաքննության թեկնածուները։ Հետո կազմում եք հաշվետվություն և տանում հանձնում եք կրթության և գիտության նախարարությունը։ Չէ դուք հիմա կատակ եք անում երկար։ Չհասկացա, ես հիմա փոխտնօրեն եմ, թե պարապ մարդ։ Ես ես գործերը որ անեմ, բա փոխտնօրենի կարևոր գործերը ով անի։ Ռոբերտ, это всё գործել փոխտնօրենը։ Մի վարկյան, բա փոխտնօրենի գործերը են չի, որ ասենք դպրոցում ման ես գալի միջանցքներով, տենում ես մի հատ երեխայա, ասում ես հələ շուտ գնա դասի, աչուձախ բշտում ես սաղին, մուննատ, զունատ, այդ կարևոր գործերը չի փոխտնօրենին են։ Էմե, էս է։ Սիլվա մի հատ ես թեմայից դուրս հարց տամ Անդրանիկովնա։ Իսկ ճիշտ չի լինի, որ ասենք տնօրեն ես գործերը անի։ Բայց եթե это ես անեմ, բա նավագոդնի հանդեսի սցենարը ով գրի, ով որոշի տոնածառների տակ ինչքան բամբակ լինի, յոլկան նատուրալն է լինի, թե արհեստացի։ Ես նոս սրբելու ժամանակ չունեմ։ Վայ, իրոք չէի ֆայմ է, շատ հավասարաչափ են պաստորեն բաշխված տնօրենի ու փոխտնօրենի գործերը, հա։ Մեկը բազին հավասարաչափ։ Չի դառնում։ Կանչել էիք փոխտնօրենս։ Ասում եմ, կյանք ես կալատրա, էլի։ Ես միշտ ես փոխտնօրենի կաբինետում եղել եմ կանգնած գլուխս կախ, բայց հիմա նստած եմ գլուխս վերև։ Իրավիճակը էլի փոխվել։ Ես քեզ կանչել եմ, որ դու քո թևերը լայն բացես ու քո ղշությունը խոդի տաս։ Անի ու դավոյի հարաբերությունների մեջ ինչ-որ պրոբլեմ կա, մեզ պետք է հասկանանք, թե ինչն է այդ պրոբլեմը, եթե կա ով է խանգարում կամ ինչն է խանգարում իրանց հարաբերություններին։ Հասկացանք է Թոմասյան, ես մի երկու բան գիտեմ, հələ ձեզ ասեմ, կարող է ձեր մոտ պարզություն մտնի։ Մի քանի օր առաջ Մաշան ինձ ասում է, պրո ջան, դու ես դասանի սորտերից ես, դեմքերից ես, էլի դու ուժեղ տիպ ես։ Մի ավելացրա քեզանից բառեր, ոնց կա տենց պատմի։ Լավ, ասում է պրո լարիստ է, գնում եմ ասում է լսի,
Դու նես պետք է անես, որ Անին ու Դավոն իրար չտենան, որ հանկարծ իրար հետ չկռվեն։ Ես եմ մտածում, որ այս պատմության մեջ մի բան են չի, գնում Դավոին ամեն ինչը պատմում եմ, Դավոնը ասում է Մաքս գնաս տեից։ Ես են ներվայնցած իմ ձևերով իշտում եմ, Անին ասում եմ Անի մատ գնա Դավոին տես։ Աշկից մի բան են չի, Անի միջով գնում է որ Դավոին տենա, տենում է Դավոն ու Մաշան իրար գրկած են, Դավոն էլ ասում է ես քեզ սիրում եմ։ Բարձություն մտավ, չէ՞, ընկեր Թոմասյան։ Չէ, ավելի խառնեցիր սաղ բրոյր։ Էս ինչ է, իրականություններ թե երազ։ Լավա չասեցիր, հետո էլ վազում էի, բայց դանդաղ, մի պա ինձ թվաց ընգնում եմ, հետո էլ գոռում էի, բայց ինձ չէի լսում։ Մեզ պետք է հասկանալ ով է Անի ու Դավոյի հարաբերությունները փչացնում։ Հիմնականում այդ խառնակիչը լինում է սուս, փուս մեկը իր աչը քաշած։ Մաքսը։ Մաքսը։ Արա Մաքսը։ Իմ հետ մի անգամ եղել է, որ ես Անի անունը տվել եմ ու Մաքսը իր մազոտ գլուխը թռը խփել է պատալոկին։ Մաքսը հաստատ Անի հանդեպ արագ է շնչում։ Ուրեմն գնում ես, Մաքսի մի հատ թափահարում ես ու սաղ ճիշտ է իմանում ես։ Բայց նայ, ընես չթափարես, որ հետո գա իմ մոտ բողոքվի, ասի բրոնը սենց ընենց, փող տնորեն ենք խոսում, ինձ ըտս պրոբլեմներ պետք չի։ Հասկացա ընկեր Թոմասյան, բայց դե առաջագալի մի բան։ Քյար, իմ քյարը ո՞րն է իմ քյարը։ Դու քո քյարի վրա արդեն կես ժամա նստած ես։ Հասկացա, փող տնորենի կաբինետում թուրցած նստած ադուշի խոսում ենք։ Քիչ բան չի։ Ուրեմն առաջին շաբաթը արշալույս սեմինուկ ունեցել է 19 ժամ, որից չի արել 2-ը։ Մյուս շաբաթ 19 դասներ արել է, իսկ մյուս շաբաթ լրացրել է 2 չարած դասը, բայց 3 հատ էլ չի արել։ 19-ից աննած ինչա դառնում, դառավ 56, թե 55։ Ինչի մեջ ես թաթախվա, չի դառնում, ֆակ։ Բեյբի, սազում է քեզ ես աշխատասենյակը։ Դե ասա, ինչ բան պիտի ասեիր կարևոր։ Լուժ ջան, հիմա խառն եմ, չես տենում, ես եմ այդպես հարցերը լուծեմ, արանքը ճղեմ ոնց էլնիք խոսանք էլի արդեն։ Ինչ ճիշտ հասկացի, ինչ դարել եմ փող տնորեն, լիք այսս խառը բաների մեջ եմ, քիչ սրբելու ժամանակ չունեմ, այս սաղսս պտի հաշվեմ։ Այսի լրիվ ռեկորդ էր, մի րոպեվա մեջ արդեն երկրորդ անգամ չի դառնում։ Ընկեր Թոմասյան, ես ձեզ հետ մի հատ կարևոր բան եմ ուզում խոսամ, շատ շտապ է, պիտի ասեմ։ Վայ պրո, Մաքս ջան, դու այդ պրոյի բշտելու թեմայով մի լարվի։ Հա, բայց… Զատուկ մի լարվի։ Եթե ինչ-որ բան կա, դիքցին վրա, ես ուղղակի մի քիչ խառնեմ, գլուխս խախանդվի, կզբաղվեմ պրոյի հարցով։ Հա, բայց ընկեր Թոմաս… Ոչ մի բայց, ես հիմա ասի, Մաքս։ Կարախանյան, ես կակրած գալիս էի քո մոտ։ Ինձ մոտ? Ես արդեն 1 օր է ինչ հավաքարար եմ և ինձ մոտ չունեմ։ Այ երբ ես սենյակ ունեի, ես ունեի
ինձ մոտ։ Իսկ հիմա դուք կարող եք գալ զուգարանի կողքը, ես այնտեղ լինեմ, եւ դա կկոչվի ինձ մոտ։ Բուֆետի դիված այնտեղ լինեմ, կկոչվի ինձ մոտ։ Աստիճանների վրա, վերևը, ներքևը, նկուղում կկոչվի ինձ մոտ։ Հումորի ոճը հասկացա, էլ պետք չի դպրոցում ամենտեղ հայտնվել։ Ուրեմն ես հիմա գնում եմ նախարարություն, ինձանից ուզել են այս հաշվարկությունը։ Հաշվետվություն։ Այ դրանից երկու հատ լրիվ ճիշտ մարդու մոտ եմ պաստորեն եկել։ Ասում եմ Կարախանյան ջան, արի ավելի լավ է, դու այսօր ես հաշվետվությունը տար նախարարություն, համ դու քեզ մի օր ավել փող տնօրեն կզգաս, համա ես արդեն միանգամից վաղը կկպնեմ փող տնօրենի գործին ու վարդեր պապկաներ։ Իսկ ինչու Սիլվա Անդրանիի կվնատ չի զբաղվում այ սրանով։ Սիլվա Անդրանիկովն լրիվ խելքը տվել է իր նոր տարվա հանդեսներին։ Ինչ գործ կա, չկա, սաղ ջարդում է փող տնօրենի գլխին։ Սկսեցիր հասկանալ, հա, ընկեր Կարախանյանին, ոչինչ, սա դեռ սկիզբն է, կանցնի մեկ ամիս սիրտդ կբռնես, կասես վատ եմ, շատ վատ եմ, ու այդ ժամանակ կհասկանաք բոլորդ, թե ինչ անշնորհակալ աշխատանք էր կատարում ընկեր Կարախանյանը այս դպրոցում։ Կարախանյան, օգնի էլի, բա ձեր խիղճը չի տանջում, որ իմ խիղճը տանջվում է։ Օգնի էլի Կարախանյան։ Եթե ես լինեի փոխտնօրեն, ես կպատասխանեի ընկեր Թոմասյան, իհարկե ոչ, բայց քանի որ ես հավաքարար եմ, ես կասեմ, մի հատ ռադդ քաշի ստեղից, ինչ ես կանգնել ինձ խանգարում, գործևանում չես տեսնում, ուր ես գնում, այդտեղ նոր եմ ակրել։ Մուրացա ասել, այդտեղ էլ նոր էի մաստիկա քսել։ Ես կրկին չկարողացա պատմել ընկեր Թովմասյանին ոսկիների մասին։ Մաքս, ես ինչ ես անում։ Բան եմ գրում։ Դե դա երևաց նե չի որ մոտս տարբերակել ֆռում որ ձվածեղ ես սարքում։ Ինչ ես գրում։ Կյանքի սորագիրն եմ լրացնում։ Յա, էցով այդ կյանքդ որ տենց արագ դրել է վզակոթիդ որ իր օրագիրը լրացնես։ Ես նկատի ունեմ իմ կյանքի օրագիրն եմ լրացնում։ Օպա։ Այդ ինչ է։ Դե իմ կյանքում ինչ հետաքրքիր բան լինում է, ես ստեղ գրում եմ։ Այնա ասես օրագիրը դատարկ է էլի։ Տենց մի ասա, իմ կյանքում շատ հետաքրքիր բաներ են լինում ու բոլոր իրադարձություններն էլ գրում եմ։ Հələ մի րոպե։ Քո կյանքում ինչ կա, սաղ գրում ես դե։ Նույն սաղ գրում եմ։ Բայ քո ցավը տանեմ, ես էլ եմ ուզում սրանից ունենամ։ Հələ դու ձևը նայ մի հատ։ Չեմ տա, էսի խիստ անձնական է։ Այ մարդ քեզանից ինչ խիստ դու բարի տղա ես դու լինեմ։ Չեմ տա, ստեղ լիքը գախնի ինֆորմացիաներ կան։ Էսի հաստատ ինչ ասես ունի մեջը գրած որ սենց գախնի է պահում։ Բալա ո՞րն է սրա գախնիկը։ Ամեն ինչ թամամ է, Թամարա ջան նորմալ է ամեն ինչ։ Թամարա չէ, Մարին է։ Մարին է։ Հետաքրքիր ձևով Թամարա էր, մոտս տպավորվեց, չգիտեմ ինչի։ Ես ստուգեցի ձեր հաշվետվությունը։ Բացի այն, որ կան բազմաթիվ հաշվարկային սխալներ, թղթապանակներից եւ մատյաններից պակասում էր 27 էջ։ 27 էջ։ Վայ։ Այդ երևի նախորդ իշխանության սխալներն են։ Եկեք այդ էջը փակենք ու սկսենք նոր մաքուր էջից։ Նախ այդ էջը չենք կարող փակել, որովհետեւ պատրված է։ Երկրորդ հերթին մեզ բացարձակ չի հետաքրքրում ձեր ներդպրոցական ինտրիգները։ Մարինե ջան, թույլ տվեք ես մի հատ բան ասեմ։ Մարդը որոշում կայացնելուց առաջ պետքա սառը դատի, չէ՞։ Այո։ Պետքա մտածի եւ կարողանա ճիշտ վերլուծել իրավիճակը, չէ՞։ Դե այո։ Պետքա
հասկանա իրավիճակի լրջությունը եւ որոշում կայացնի, չէ։ Ընկեր Թովմասյան, դեռ երկար եք ասելու այս պարզ ճշմարտությունները։ Այ ես գալիս էի դրան, որ իմ ասածը շատ պարզ բան է։ Եկեք դուք ինձ մի ամի ժամանակ տվեք, թղթերը տվեք, ես ամեն ինչ կանեմ եւ դրանից հետո արդեն վարդեր պլիտկաներ։ Ինչ վարդեր։ Ես կաշառք չեմ ընդունում։ Չէ, ես այդ մտքով չի ասում։ Առավել եւս ես ամուսնացած եմ։ Մենք աշխատում ենք մինչև ժամը 6-ը։ Եթե այսօր, մինչ այդ ժամը, դուք չներկայացնեք վերջնական եւ ճշգրիտ հաշվետվություն, մենք ստիպված կլինենք ձեր դպրոցի հասցեին ուղարկել նկատողություն եւ ստուգող, որպեսզի պարզի թե ինչ օրինախախտումներ կան ձեր դպրոցում։ Չի դառնում, հա։ Որտեղ էի հասել։ Ըհն, ես կրկին չկարողացա պատմել ընկեր Թովմասյանին ոսկիների մասին։ Ինձ ոսկիների իմ մոտ լինելը շատ է տանջում, որովհետև ամեն օր ես ինձ հետ պտտում եմ գրեթե $1 միլիոն եւ փաստացի իմ կյանքը դնում եմ վտանգի տակ։ Ոսկիները միշտ ինձ հետ են։ Ոսկիները թողեցի դասարանում։ Անես ինչ ոսկիների մոմենտ էր։ Լե։ Մաքս, այսուր ես գնում։ Գործեր ունեմ։ Չլինի $1 միլիոն գործեր ունես։ Այսինքն, ես։ Պետք էր, որ ես փակ ինֆորմացիան ամենաբաց բերանի իմանար։ Այս բաց բերանը շատ հեշտ կարա փակվի։ Եթե այս բաց բերանը իրա փայ ունենա այդ փակ սումքի մեջ։ Իսկ եթե ես ասեմ չէ։ Իսկ եթե դու ասես չէ, ես կասեմ լիքը բաներ, քո հետ կապված, հենց նոր կարդացած, ոսկիներից սկսած, անեից վերջացրած։ Ջոկում ես, ջոկ չի, որ Դավոյի բրունսկը դեմքիդ մոտ է։ Շանտաժ ես անում։ Գիժես արա աղբերական ասում եմ, եթե տենց չանես, աղ կպատմեմ։ Կարախանյան, լմնետեն անկյունը նայի։ Այս աշխատանքիս մեջ կեղտ ես ման գալիս, կեղտ չկա, 5 անգամ իրար հետևից մաքրել եմ։ Չէ, դառումով չեմ ասում եմ են անկյունը ոնց որ շատ հարմար է, որ մի հատ դախլ դնենք ու դու քո Faber Flame-ները գրացնես։ Այդ քո ասած դախլը դնեմ, որ հետո գլխի սարքես ու ինձ դպրոցից հանես։ Չէ, ես ուղղակի հասկացել եմ, որ հավաքարարի աշխատավարձը շատ ցածր է, ուզում եմ, որ փող աշխատես։ Բա առավոտյան ասում էիր, որ դպրոցում արգելվում է առևտուրը։ Էդի ժորայի համար էի ասում, որ հանգարց չառիթավորվի, սկսի սերիալների դիսկեր ծախել։ Դու ուրիշ կատեգորիա ես լրիվ Կարախանյան։ Դե եթե դու դեմ չես, որ ես առևտուր անեմ, կանեմ, բայց տակից, իմ ձևերով։ Բայց իմ պայմանով։ Ինչ պայման։ Այս թղթապայմանն է պանակը, թղթապանակն է պայմանը, ինձ մինչև ժամը 6-ը ժամանակ են տվել նախարարությունում, կօգնես Կարախանյան։ Չգիտեմ։ Լավ էլի Կարախանյան, խնդրում եմ, օգնիտս խնդրում եմ։ Բայց մի պայմանով, եթե հենց հիմա ինձանից Faber Flame-ի շատ թանկարժեք մի օծանելի կառնես, փոխտնօրենի պաշտոնին հարիր։ Հարիր 100,000-ը չի անցնի, չէ՞։
Հեսա կամպյուտրանոց եմ բացում իմ անունով։ Անունը դնեմ PlayStation։ Դրա համար դուք իմ հետ լավ եղեք, որ ձրի գակ խաղակ եղավ, աղջիկներից աղին ասեք, սիրունների մենակ։ Բալավին ասեք։ Հա, ուշ, ինչ լուր կա։ Լուր, ասում են հեսա ընտրություններն, հա, ու ես անգամ։ Բլոյ, ինը կտուն եմ Մաքսի հետ կապված, ինչ լուր։ Մաքս։ Մաքս ինչ կապ ունի ընտրությունների հետ, նա ով է։ Այ խուճուճ աղավնի, ինը կտուն եմ ինչ լուրություն կա, Մաքսի ու Անի հետ կապված։ Ընկեր Թոմասյան, Մաքսի կյանքի օրագիրը գտա, կարդացի ու հասկացա, որ Մաքսը ոչ մի կապ չունի Անի հետ։ Չկատա կա։ Չէ, լուրջ եմ ասում, պարզվեց, որ Մաքսը ոսկի տղա է։ Ինչ ոսկի։ Ուր է ոսկին։ Ոչ մի ոսկի։ Դու մտքից դանի։ Դզեց։ Էսի լրիվ դաղրավ ոսկե դպրոց։ Աղջիկե։ Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտարոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փոս Զուրը միշկերա տատակը Քանվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշ տպերինձ է Կնում է պահարանքը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կտրվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշտ ապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել